Միացյալ Նահանգների կոնգրեսում Բառնազևի քվեարկության ավարտից հետո լսումներին մասնակցող թուրքական պատվիրակության ղեկավար Թուրքիայի խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի ղեկավար Մուրադ Մերջյանը խոսել է Բառնազևի ընդունման դեպքում հնարավոր հետևանքների առնչությամբ նախկինում իր երկրի հայտնած դիսկորոնման մասին։ Մենք արդեն հայտարարել ենք, որ կոնգրեսում Բառնազևի ընդունման հանգամանքը ազդելու է արձանագրությունների վրա։ Թուրքիան մեծ ու կարևոր երկիր է ու խաբեությամբ չի զբաղվում։ Նախկինում ինչ ասել ենք, իրականացնելու ենք։ Սպասեք և շուտով կառավարությունը վարչապետի գլխավորությամբ, ինչպես նաև արտգործնախարարը, հանդես կգան արձագանքներով ու կհայտնեն հնարավոր հետևանքների մասին։ Եվ անկասկած, ես հետ կգա խորհրդարանին, օրենսդիրներն իրենց խոսքը ևս կասեն։ Ավելի ուշ արդեն Վաշինգտոնի թուրքական դեսպանատան ակայացած մամուլի ասուլիսում Մուրադ Մերջյանը կրկին անդրադառնալով կոնգրեսի Բառնազևի և հայ-թուրքական արտանագրությունների կապին հիշեցրել է, որ արտանագրությունները դեռևս Մեջլիսի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում են։ Նա նաև շեշտել է, որ մինչև իհայտ չգա Հայաստանի սահմանադրական դատարանի ընդունած որոշումը միջազգային իրավունքի տեսանկյունից պարզաբանող գոհացուցիչ հայտարարություն և մինչև չկազմվի Հայաստան-Ադրբեջան մերձեցման նարնչվող համուզեջ մի ճանապարհային քարտեզ, ապա այդ արտանագրությունները հանձնաժողովի օրակարգ բերելը վտանգավոր է և դրական արդյունք տալ չի կարող։ Այդ հանձնաժողովը երբեք չի շարժվել այլ պետությունների առաջ քաշած օրակարգերով ու խորհուրդներով։ Ներկայիս իրավիճակը չէր էլ փոխվելու, անկախ այն բանից, թե Բառնազևը կընդունվեր, թե ոչ։ Այսինքն, եթե նույնիսկ այդ Բառնազևը մերժվեր, միևնույն է, նշածս երկու հանգամանքներն են վճռորոշ լինելու։